միշտ հիշեք, գաղափարները շատ վտանգավոր են։ Երբ որ գաղափարի դեմ բան չունեն ասելու, գաղափարը կրողին է թիրախավորում։ Սպառնալիքներ, ատելության խոսք, վախեցնելու փորձեր։ Իմ գործնեության վրա այդ ճնշումները երբեք չեն ազդել։ Ինսունական թվականներից, 96 լավ հիշում եմ, մի հանդիպման մասնակցեցի զոհվածին ծառայողների, հարազատների, բողոքի, ինչ-որ մի հանդիպում էր, ու շատ ազդեց ինձ վրա, դա չափից շատ, չափից դուրս, և դա մնաց ինձ հետ, այդ հանդիպումը, այդ մայրերը, որոնք իրենց սպանված որդի խաղաղ պայմաններում, իրենց որդիների մահվան արդարադություն էին ուզում, արդարադատություն էին ուզում, ու ես դրանից հետո չէի կարողանում առանց այդ թեմաները լուսաբանելու, ես միշտ մտածում էի դրա մասին։ Ղարաբաղյան շարժման ժամանակ, ասենք թե որ այն ժամանակ կիրովական էր, հա, ես աշխատում էի Պոլիմերային սոցիալիզմի պետական ինստիտուտում, քիմիայով իմ հետազոտությամբ, հետո արդեն ասպիրանտուրայում սովորելու ժամանակ, արդեն 89-92 թվականներն էր, արդեն խորհրդային միության, հա, այդ վերջի ժամանակներն էր, ասենք պուչի ժամանակ մտնում ես լաբորատորիա, առավոտը գալիս ես, տեսնում ես սաղ աշխատում են, ասում ես ԳԿՉՊ-ա, ասում են, հա, ինչ անենք, իրանք զբաղվում են իրենց հետազոտությամբ, բայց ունենալով արդեն 88 թվականի այդ փորձը, ու դու չես կարող անտարբեր մնաս, որտեղ տեղի ունի մի հատ իրադարձություն, որտեղ ինչ-որ պետք է արձագանք լինի։ Լրագրությամբ զբաղվելու ժամանակահատվածում ես առնչվեցի շատ-շատ ոլորտների հետ, նաև մարդու իրավունքների, տարբեր ոլորտների, շփվեցի շատ հաստատությունների հետ, այդ թվում նաև փակ հաստատություններ, մարդկանց տարբեր խմբերի, սոցիալական խմբերի իրավունքներ, և հսկական անարդարությունը տեսնելով հստակ էր, որ պետք է դրա մասին խոսվի բարձրաձայն։ Երկրորդ այսպիսի հոսքներ, որ տեղի ունեցավ, կարելի ասել ցնցումը, բանակի հետ կապված այն բոլոր սպանությունները, որոնք տեղի ունեցան խաղաղ պայմաններում, զինծառայողների նկատմամբ, խոր ազդեցություն գործեցին։ Դրանցից մեկը, իհարկե, իմ գործընկերուհու եղբոր սպանություններ, Ծովինար Նազարյանի եղբոր, որի մասին նաև իմանալուց հետո կարծես թե կորցրեցի քունս և համարեցի, որ մարդու իրավունքների պաշտպանությունը իմ հետագա կյանքի ամբողջ իմաստավորումն է լինելու։ Շատ ծանր, շատ էր լինում, որ ես ձայնագրում էի այդ խոսակցությունները, ծնողները, երբ որ պատմում են այդ մանրամասները, իրենց որդիների մահվան հանգամանքների, շատ էի տառապում, ու անպայման պետք է դիկտաֆոնից հանեի, արագ գրեի, որ կարծես ուզում էի ազատվել դրանով։ Միևնույն է, հետո էլի ձգում էր, նորից գնում էի, ու հենց այդ թեմաներն է անում։ Հանրության հետ կապված խնդիրները, դրանք քիչ թե շատ ոչ անտարբեր մարդու անպայման կմղի դրանցով հետաքրքրվել, կրթության զուգահեռ, մասնագիտական աշխատանքով զբաղվելուն զուգահեռ, և դա մշտապես աղվեքցել Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի այս ամբողջ այս շարժման մեջ, ընդգրկվել եմ հենց նաև ասպիրանտուրայում սովորելու ժամանակ, երբ որ Ղանջանյան Կարինը, Ղարաբաղի Հելսինկյան նախաձեռնություն 92-ի, դե մենք արդեն ծանոթ էինք 88-ից, արդեն ասեց, որ այսպիսի մի շարժում կա, կազմակերպություն, մենք Մոսկվայում հանդիպեցինք, ու Հայաստան վերադառնալուց հետո անմիջապես այդտեղ ծանոթացել եմ Անահիտ Բայանդուրի հետ, այն ժամանակ հիմա էլ կա Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Հայաստանի կոմիտե, ու այսպես սկսվեց արդեն ավելի խորանալ, ավելի մասնագիտանալ։ Լինելով կին, լինելով մայր, ունենալով զավակներ նաև որդի,
ես հասկանում եմ, որ մարդու իրավունքների պաշտպանությունը իմ կյանքի հիմնական դիրույթն է եւ իմաստը, որովհետեւ մարդը չի կարող համակարգի համար հումք հանդիսանալ։ Համակարգ համարենք ընտանիքը, համակարգ համարենք պետությունը, համակարգ համարենք բանակը, դրանք բոլոր այն համակարգերն են, որոնք շատ հաճախ մարդու ինքնության հետ են խաղում, սահմանափակելով, նույնիսկ խլելով նրանից հնարավորություններ եւ անգամ նաեւ կյանք։ Օրինակ Օհանավան գյուղում մենք մի տղային սպանել էին բանակում այդ խաղաղ պայմաններում։ Մենք իրենց տուն գնացինք եւ մայրը մեզ հրավիրեց մի սենյակ, որտեղ պետք է հարցազրույց անենք, եւ այդ սենյակը դատարկ սենյակ էր, մի մեծ սեղան էր եւ մեծ բացված սեղան էր, որ ամբողջությամբ իր տղայի լուսանկարներն էին եւ մեկ աթոռ էր դրված։ Ամեն մեկը տարբեր արտահայտում իր ցավը, իր վիշտը, եւ այդ աթոռը, որ ինքը ասաց, որ ես գալիս եմ, այստեղ նստում եմ ու նայում եմ տղայիս լուսանկարները, ինձ թվում է դրանից ավելի մեծ ողբերգություն չկա, երևի, չգիտեմ։ Մարդիկ շատ տարբեր խնդիրներ ունեն, սոցիալական խնդիրներ ունեն, հոգեբանական, կրթական, միջանձնային խնդիրներ, ընտանեկան, ինտեգրվելու խնդիրներ ունեն։ Մենք զբաղվում ենք եւ մեր զբաղմունքի հիմքում, հա, թիրախ խնդիրը, նրանք այն խնդիրներն են, որ մարդիկ ունենում են իշխանության հետ հարաբերություններում։ Դա կարող է լինել ոչ հարգալից վերաբերմունքը, ոչ պատշաճ արձագանքը։ Շատ են դիմում եւ դատապարտյալները, եւ զինծառայողների հարազատները, ընտանիքները։ Գիտեք, այնքան հիմա այս պատերազմից հետո դուք չեք պատկերացնի, մենք ինչքան նամակներ ենք ստանում։ Ամենահասարակ բանն են ուզում այդ մարդիկ, ուզում են, որ իրենց տղաները հիշվեն, որովհետեւ զոհվել են հայրենիքի համար, իրանք այդպես են ասում ծնողները։ Եվ գիտեք, քաղաքասարակությունը այստեղ շատ կարևոր դերակատարում ունի։ Իշխանությունը պետք է սպասարկի ժողովրդին, ծառայի, չէ, մենք այդպես, սա է իշխանության դերն ու գործնեությունը, բայց ինքը դա չի անում։ Եվ քաղաքասարակության այն ներկայացուցիչները, այդ կազմակերպությունները, որոնք ծառայում են այդ մարդկանցը եւ անում են այն, ինչ չի անում պետությունը եւ իշխանությունը։ Մեր խնդիրը հենց իշխանության պատասխանատվության ձևավորումն է եւ այդ պատասխանատվությունը մշտական մնա։ Հիմա ո՞նց ենք պատկերացնում, երբ որ դու գիտես, թե որոշում կայացնողները կամ որոշում կայացնողը վարքագիծը չի փոխում։ Այստեղ կա հարց։ Մենք վերջնաշու ինչքան փորձում չի փոխում։ Բայց մի հատ ուրիշ հարց կա այդ դեպքում, երբ որ իմ մի պահ ասենք, թե որոշեցիր հոգնես, ասես, դե մեկ ավոշի բան չի փոխվում, որտեղ է քո գոյության որպես մարդ, հա, հնարավորությունը, իմանալով, որ այնուամենայնիվ դու ես բախվելու, չէ, այդ խնդիրներին։ Մարդը, երբ դիմում է, նա կարիքն ունի կիսվելու եւ այդ սահմանները անցնելու իսկապես։ Մինչև չի անցնում այդ սահմանները, միգուցե նույնիսկ չի հաղթահարում այն արգելքը, որ կարելի է խոսել դրա մասին, բարձրաձայնել դրա մասին, եւ սահմանը պահպանելը շատ դժվար է։ Ես կարծում եմ, որ այդտեղ նույնիսկ պետք չի մտածել սահմանի մասին, որովհետեւ առաջին իրավապաշտպան գործունեության առաջին այսպիսի պայմանը դա անկեղծությունն է։ Անկեղծ լինել անձինկատմամբ, երբեք չտալ այնպիսի խոստումներ, որոնք չես կարող իրականացնել, անիրատեսական խոստումներ, լինել մաքսիմալ իրատես, բայց լինել նաև նրա ցավը կիսող։ Այդ մոտեցումները ինձ միշտ օգնել են, որպեսզի ես նախ սին հույսեր չտամ անձին, ով ինձ դիմել է, երկրորդը լինեմ նրա հետ մոտ ընկեր և քույր։ Շատ կարևորը անտարբեր չլինելու հատկությունը, դառնում է դա արդեն սովորույթ, դու չես կարողանում
ինչ որ ականջի, հա, ծայրով անցկացնես կամ չտեսնելու տաս, ասենք թե հարցեր, որոնք դու ախտորոշում ես կապված ինչ որ մեկի ոչ պատշաճ, ուրեմն գործելակերպով։ Դա կլինի ընդհանրենք ազատազրկված անձ կամ կյանքի դժվարում դժվարին իրավիճակում գտնվող անձ, բռնության ենթարկված անձ, անօրինականության զոհը, այստեղ չես կարող անտարբեր մնաս այն իմաստով, դա այդ խնդրի չլուծվածության կամ այդ խնդրի արկայության հետևանքով մարդը կամ տարապում է, կամ անմարդկային վիճակում է գտնվում և որը քեզ հանգիստ չի տալիս։ Իրավապաշտպանությունը ավելի շատ մարդկային տեսակ է, տեսակը շատ կարևոր է մարդու, եթե դու չես կարողանում անտարբեր մնալ։ Իրավապաշտպան մտածողության հիմքում անտարբերության բացակայությունն է իսպառ մարդկային արժանապատվության նկատմամբ ցանկացած ոտնցուկության հանդեպ։ Եթե դու համոզված չես քո համոզմունքներում, որ դա անհրաժեշտ է, դա հիմնավոր է, արդար է, դու չես կարող շարունակես, հա, ինչ-որ մի պահի կդադարեցնես, որովհետև հակառակ դեպքում, երբ որ դու դադարեցնես, դու չես կարող արդեն ինքդ քո ներսում, քո նկատմամբ ունենաս հարգանք, այդ կոտրվելու, հա, այդ ջարդվելու, այդ նահանջելու, այդ բանը ինքդ քո աչքերում շատ, չգիտեմ, ես ուղղակի չեմ պատկերացնում, այսինքն, որտեղ այլ ընտրանք չունես, որտեղ քո համոզմունքներից չես կարող հրաժարվել, դա շատ, չգիտեմ, ճակատագրական բան ունի, որտեղ դա արդեն քո էությունն է։ Ինձ միջազգային կազմակերպություններից ասել են, դու գիտես, որ դու հենց այդ մարդն ես, որ պետք է իրավապաշտպանությամբ զբաղվի։ Ուղղակի հիմա, երբ որ շատ տարիներ են անցել, շատ դժվար է այդքան երկարատև լինել այդ ստրեսների, այդ պատմությունների, այդ նեգատիվ մթնոլորտի մեջ, աշխատում եմ մի քիչ ավելի իներտ լինել, դա շատ ծանր է, որտեվ հենց քո կերպարի վրա էլ է ազդում, ինչ-որ ձևով դու լինում ես ինչ-որ ստրեսային վիճակների մեջ։ Այդ ծանրագույն պատմությունները, որի հետ դու առնչվում ես, այդ խեղված ճակատագրերը, որոնք կարծես թե դառնում են նաև քո կյանքի մի մասը, շատ հաճախ այնպիսի ազդեցություն են ունենում, որ փորձում ես միգուցե փախչել այդ մտքից, հետապնդող մտքից, բայց հիմնակարային է դառնում այն, որ քո առջև մարդ է, և այդ մարդիկ, այդ խեղված ճակատագրերը միայնակ չպիտի մնան համակարգի առջև։ Եթե դուք զբաղվում եք իրավապաշտպանությամբ, մարդու իրավունքների պաշտպանությամբ, ոչ թե իմիտացիայով, չեք կարող չթիրախավորվել, չկա այդպիսի դա, այն էլ մի պետությունը, որտեղ առնվազն 20 տարի ավտոիտար կառավարում ա եղել։ Թիրախավորումներ եղել են դեռևս ակտիվիստական շրջանում ևս, որովհետև երբ դու դուրս ես գալիս փողոց և դու փողոցում արդեն իսկ խոսում ես այն իրավախախտումների կամ խնդիրների մասին, որոնք առկա են թե համակարգային տեսանկյունից և թե հասարակական պատկերացումների մեջ, դու բնականաբար հայտնվում ես թիրախում։ Թիրախ կարող ես լինել թե իշխանության համար, որը ամենքերպ պահպանում է իր իշխանությունը, իսկ փողոցում հայտնված մարդը մշտապես սարսափելի է ցանկացած տիպի իշխանության համար, թե կարող են լինել այն պահպանողական խմբերը, որոնք ուղղակի ազատական խոսքը չեն ընկալում, այն խոսքը, որը ազատություն է բերում, այն խոսքը, որը ազատագրում է բերում, այն խոսքը, որը կացուցաձևի փոփոխություն է բերում, նրանք չեն ընկալում, չեն ուզում ուղղակի լսել այդ խոսքը, և այդ խոսքը լինում է իրենց համար ուղղակի տագնապի ազդանշան, և նրանք կարող են քեզ թիրախավորել։ Իրենք թիրախավորում են ճշմարտությունը, որ դու ասում ես, այն օբյեկտիվ ճշմարտությունը, երբ որ դու բաց տեքստով հրապարակայնորեն դա հայտարարում ես, սա իրենց շոկի մեջ ա ուղագեցում։ Եվ որ չունեն արգումենտ քո
արժեքների դեմ ներկայացնելու, քո փաստերի դեմ ներկայացնելու, թիրախավորում են արդեն այդ գաղափարը, այդ միտքը, այդ փաստերը ներկայացնողին, որպեսզի ուշադրությունից դուրս մնա այն, ինչի մասին որ դու խոսում ես։ Ավտորիտար բռնապետական կառավարման մտածելակերպ ունեցողը չի հաշտվի այն մտքի հետ, որ դու հիշեցնում ես, ու անընդհատ ես հիշեցնում և հրապարակային, որ ինքը ունի պարտավորություն, որ ինքը նույնիսկ թերանում է, հա, չեմ խոսում, որ հանցագործ անգործություն կամ հանցագործություն է կատարում անձի նկատմամբ, իհարկե ոչ մեկը չի ուզենա։ Եվ դրա խնդիրը մենակ թիրախավորումը չի, առնվազն այս ընթացքում ես մի քանի անգամ գրասենյակն է հարցակման ենթարկվել ի վերջո, հրդեհման։ Այսինքն մենք գործ ենք ունեցել, առնչվել ենք ոչ միայն հրապարակային թիրախավորման։ Սպառնալիքներ, ատելության խոսք, վախեցնելու փորձեր, հանրային հարթակում հայուախոսություն, տարբեր տիպի ստատուսների, նկարների և հոդվածների տակ և տեսքով միգուցե։ Բայց կա նաև շատ ուղղորդված թիրախավորում, որը արդեն ինքնին ունի աղբյուր և այդ աղբյուրը պատկերացումների, տարբերությունների տիրույթում է գտնվում։ Ես շարունակել եմ աշխատել ես այդ թիրախավորումից, չեմ վախեցել, չեմ փոխվել, ճիշտ է, միշտ ուշադիր եմ բայցեղել, որ երբ որ եկել է այդ առիթը, որ կարող է, բայց դա իմ գործնեության վրա այդ ճնշումները երբեք չեն ազդել։ Թիրախավորման, հա, այդ առանձին բան, դեպքերը, տեքստերը, դրսևորումները, դրանք ես համարում եմ ազդանշաններ, հա, որ այդ պահին ուրեմն մենք ամենից կարևոր խնդիրներին ենք կպել և ամենից կարևոր ազդանշան տվողների շահերի հետ առնչվություն ունի, այսինքն դա ինքնաբացահայտում է նրանց, որոնք շահագրգրին, որպեսզի մենք կամ լրենք, կամ մենք մեզ թիրախավորեն։ Դա միաժամանակ հնարավորություն է, որպեսզի մենք այլ ավելի խոր ուշադրություն դարձնենք այդ հարցերին։ Վերջին 10 տարիների ընթացքում, երբ ես զբաղվում եմ իրավապաշտպան գործունեությամբ, չի եղել գետ մեկ վարկյան, որ ես մտածեմ, որ պետք է դադարեցնել, դա անօգուտ է, կամ դա հոգնեցրել է, կամ դրանով չեմ ուզում ուղղակի զբաղվել։ Մշտապես տեսել եմ գործունեության արդյունավետությունը այն պարագայում, երբ տարեց տարի նաև տեսնում ես մտածելակերպի փոփոխություն մարդկանց մեջ։ Երբ հանրային գործունեությունը, հանրային խոսքը ունենում է ազդեցություն, և օրինակ բերեմ, կանանց իրավունքների տիրույթում, եթե ժամանակին ուղղակի միաբերան ամբողջ հասարակությունը կարող էր պնդել, որ գոյություն չունի բռնություն, գոյություն չունի խտրականություն կանանց նկատմամբ, կամ դա հենց այն ապրելակերպն է, որը պետք է լինի մեր հասարակության մեջ, այսօր ավելի ու ավելի շատ կարող ես հանդիպել, հատկապես երիտասարդության շրջանում, որ չկա այդ համակերպված լռությունը խնդրի շուրջ։ Մարդիկ իսկապես նկատում են խտրականությունը, նկատում են բռնությունը, խոսում են դրա մասին, փորձում են քայլեր ձեռնարկել, որպեսզի հաղթահարվի հասարակության մեջ բռնության այդ համատարած շղթան, ինչ-որ տեղ կտրվի, և համարում են, որ այդ գործունեությունը իսկապես օգտակար է հասարակության առողջացման համար, և դրա համար իսկապես արժեր պայքարել այսքան բառը։ Մի լավ բան էլ կա, ես այնքան ազատ եմ, այնքան շատ է իմ մեջ այդ ազատությունը, որովհետև ես գիտեմ, որ ոչ ոք չի կարող դա խափանի, և ես ճշմարիտ ճանապարհով եմ գնացել։ Ես որ հետ եմ նայում, ես տեսնում եմ, որ ես կարևոր բաներ եմ արել, և ես ինձ լավ եմ զգում, թեև ծանր աշխատանքի արդյունքում, և չեմ ափսոսում երբեք։ Իրավունքի պաշտպանության մեխանիզմները
բոլոր առումներով, բոլոր առումներով շատ ավելի շահավետ են պետության հասարակության զարգացման համար։ Եվ այս առումով ով որ շահագրգիր չի մարդու իրավունքների պաշտպանությամբ, նշանակում է ինքը ոչ թե պետության ու հասարակության զարգացման շահերով, այլ զուտ անձնական կամ խմբային շահերով մտահոգված։ Որևէ բռնապետություն հավես չի եղել, ու որևիցե ավտորիտար կառավարում հավես չի եղել, ինքը միշտ ունեցել է սկիզբ և վախճան, բայց մարդու իրավունքների պաշտպանությունը կամ մարդկային արժանապատվությունը, մարդասիրությունը, քաղաքակրթությունը միշտ ինքը ավելի անընդհատ ու շարունակական է լինելու։